առաջնությունից իրենք գող չեն։ Որ օգնությունից։ Առաջարկող կառավարության կողմից հատկացվող։ Գիտեք ինչ, համանային դեպս այսպիսի օգնություն երբևիցե չի եղել։ Մնակ ասեմ, որ դրա հետ մեկտեղ նաև այսպիսի աղետել չի եղել։ Շատ է թեքիչ, իհարկե մենք կուզենք, որ շատ օգնենք։ Մանավանդ, որ այսօր իրոք հացի խնդիրը իրոք առաջացել է։ Եվ մենք մեր կողմից իհարկե անելու ենք ամեն ինչ, և նորել զանգահարեցին, փող վարչապետը ասաց, որ համապատասխան ուրեմն նաև ցուցում է եղել, հիմա գնանք քննարկելու, նաև նոր լուծումներ էլ կա, ես պահին չեմ կարող ասել ինչ, բայց դրական լուծումներ ավելի շատ կա։ Իսկ մոտավորապես ինչին ավերաբերվում այդ վարկերին թե փոխհատուցմանը։ Ես պահին, որ ես ինձ ասեցի, որ դրական ավելի կարող է։ Իսկ ինչ է կարծում, կարկուտը կարող է այսպես չակերտավոր ասեմ, այն նպաստել, որպեսզի Արմավիրի մարզի բնակչությունը բռնի արտագաղթի ճանապարհին։ Գիտեք ինչ, իհարկե բնական է, որոշ մի քանի, ասենք, մի տասնյակ մարդիկ հնարավոր է գնալ, բայց Արմավիրի մարզային մարզն է մեր հանրապետությունում, մի ուրախություն բոլորիս, որ ամենաշատ ազգաբնակությունն ունի։ Արմավիրի մարզային մարզն է, որ նախորդ մարտահարմարից հետո մարզի ազգաբնակությունը աճել է, և 12-13 թվական ուստարում առաջի դասարան հաճախողների թիվը նախորդ տարվա համեմատ 287 երեխայով ավելացել է։ Ուզում եմ ասել, որ ինչ-որ չափով հնարավոր է, որ ազդի, բայց այսօր էլ աշխատող ձեռքի կարիք զգում ենք, և բազմաթիվ հողատարածներում սեփականատերերը աշխատողներ չեն կարողանում, ասենք 5000 դրամով օրավարձով ճարել։ Համարտեր տեղեկություններ եկա, որ Կարկուտի այն ժամանակ որոշ պաշտոնյաների հողատարածքներում կարկտա այդ հակակարգտային կայանները աշխատել են, ու այնտեղ Կարկուտ չի եկել։ Մասնավորապես վերաբերվում էր պետ եկամուտների կոմիտեի Գագիկ Խաչատրյանին, ինքը Գագիկ Խաչատրյանը մարզում ձեր մարզում չի իրավան, նաև ձեր մասին ասեցին, որ ձեր դուք տարածքներ ունեք, ձեր տարածքները Կարկուտի չի ունեցել։ Եկեք տեսեք, ես տարածք ունեմ, ժողովուրդ։ Չունեք ոչ մի այնի։ Այգի չունեք։ Այգի չունեք, մարզում ապրում եք։ Մեր բանը, մեր տնամեր ցողամասը չունենում։ Հա, չէ, լավա որ ունեք։ Հա, եւ հորս սեփականաշնորում ստացած զարմանալիքն է, որ չունենայի կարողը։ Չէ, իհարկե։ Բոլորը ունեն։ Բայց իմ ունեցածը դա է։ Ոչ, շշակող։ Այդ իմ հորս սեփականաշնորում եւ եղբայրներից ստացած սեփականաշնորված հողերն են։ Պարոն Ղահրամանյան։ Բայց դա վնասվել են էլի։ Այո, վնասվել են, բայց ոչ 100%-ով, այլ վնասվել է մոտավորապես 40-50%-ով։ Խաղեք միշակում, պարոն Ղահրամանյան, ինչ եք կարծում ան սպասելի տեղացած կարկուտները իրենց ազդեցությունը կունենան, նաև անձամբ ձեզ համար, այսինքն դուք տեսնում եք ձեզ նոր ձևավորվող կառավարության կազմում, դա կանդրադառնա ձեր պաշտոնանկության։ Ձեր պաշտոնանկության վրա կարող է ազդել։ Գիտեք ինչ, ես եթե ինչ որ Կարկուտի գալով պետք է մարզպետ փոխվի կամ մարզպետի պաշտոնի վրա ազդի, ուրեմն իսկ դուք որպես մարզպետ ձեր աշխատանքին ինչպես կգնահատեք։ Ես կարծում եմ իմ աշխատանքի գնահատական իմ ժողովրդն է տալիս, մեր մարզը։ Բան մարդ, եթե հաշվի համարին փոխանցել եք, գումարքան փոխանցել եք։ Նոր հաշվի համարը տվեց, եւ ես իմ 1 ամսով աշխատավարձը կփոխանցեմ։ Իսկ ինչքան կազմում ձեր 1 ամսը։ Ուրեմն իմ աշխատավարձը 230,000 է, մաքուր ստանում եմ 190,000։